Vay can gülük et kardeş var. Oo, içeri de bütün herra. Oo, içeri de bütün herra. Helal yok ne? Esi mi herra kustu? Vay can. Vay gülük et. Mikiçi atal ne yok et böyle. Vay şişeyle de karşılıklı ne? Հարգելի գործընկերներ, սկսում ենք Տիգրան Ավինյանի եւ Արտակ Զենյալյանի ասուլիսը, բայց մինչ ասուլիսը լսելը, խոսքը փոխանցում եմ պարոն Ավինյանին։ Շնորհակալ եմ, հարգելի լրագրողներ, սիրելի երևանցիներ, քաղաքացիական պայմանագիր եւ հանրապետություն խմբակցությունները որոշել են ընկել հուշագիր հաշվի առնելով Երևան քաղաքում սեպտեմբերի 17-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքները եւ 2023 թվականի սեպտեմբերի 17-ի Երևան քաղաքի ավականու ընտրությունների արդյունքում ձևավորված հանրապետություն եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունները Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, ժողովրդավարությունը եւ անվտանգությունը համարելով գերագույն արժեքներ եւ նպատակ ունենալով Երևան քաղաքը դարձնել եվրոպական մոդելի, մարդկանց համար հարմար եւ հասանելի քաղաք, կյանքի կոչել Հանրապետություն եւ քաղաքացիական պայմանագրի իշխանությունների նախընտրական ծրագրերը, որոշեցին սկսել համագործակցություն ինպաս Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի զարգացման եւ երևանցիների բարօրության։ Ուշագրի տեքստը ես ձեզ ներկայացրեցի, հարգելի գործընկերներ, մենք քննարկել ենք մեր գործընկերների հետ համագործակցությունը եւ հաշվի առնելով ընտրությունների արդյունքները Երևան քաղաքի կառավարումը իրականացնելու ենք միասին պատասխանատվությունը կիսելով։ Հարգելի գործընկերներ, այժմ սկսենք հարց ու պատասխանի փուլը։ Խնդրեմ, առաջի հարցի համար իրականում եմ Փայլակ Վայրաձյան։ Պարոն Ավինյան, կհստակեցնեք, ինչ է իրենից ենթադրում միասին համագործակցությունը, փաստացի նշանակում է, որ իշխանություն հա ձևավորվում է երկու ուժերից, դա նշանակում է, որ պաշտոնները բաժանվելու կամ տրվելու հանրապետության կուսակցությանը, եւ պարոն Զենյալյան, սա է այն գինը, որը պիտի վճարեիք հա համագործակցության համար։ Շնորհակալություն հարցի համար։ Միանշանակ այս հուշագիրը նշանակում է, որ Երևան քաղաքի կառավարումը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը եւ հանրապետություն խմբակցությունները իրականացնելու են միասին եւ դա նշանակում է, որ գործադիրում նշանակումները նույնպես իրականացվելու են միասին եւ փոխհամաձայնեցված եւ կառավարումը ընդհանուր իրականացնելու են այս երկու խմբակցությունները միասին, որի վերաբերյալ մենք արդեն ներկայացրեցինք հուշագիրը, բոլոր հետագա մանրամասները կարծում եմ արդեն հետագա նիստերին ավականու պարզ կլինեն, բոլոր դետալները հետագայում արդեն ի հայտ կբերենք։ Չէ, կներեք, փոխքաղաքապետի պաշտոն բաժին հասնելը։ Ես հասկացա հարցը, Փայլակ ջան, եւ բոլոր այդ մանրամասները ամեն նիստի հետ կարծում եմ հայտնի կդառնան։ Այս բոլոր հարցերը արդեն վերաբերում են մեր ներքին քննարկումներին եւ այդ ներքին քննարկումների արդյունքում մենք կներկայացնենք բոլոր պաշտոնյաներին, ովքեր որ պետք է ստանձնեն պատասխանատվություն գործադիրում։ Նախ իմ շնորհակալությունն եմ հայտնում
Երևանի քաղաքացիներին, ովքեր մասնակցել են քվեարկությանը և ձևավորել են Երևանի կառավարման մարմինը, Երևանի ավականին։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր որ քվեն տվել են հանրապետության կուսակցությանը։ Երևանի ժողովուրդը իրավասու էր ընտրելու առաջնային մանդատով ոշտված Երևանի քաղաքապետ։ Եվ նաև կարող էր քաղաքապետ ընտրելու լիազորությունը միջնորդավորված իրականացնել, պատվիրակելով ավականու անդամներին։ Երևանի ժողովուրդը որոշեց ընտրել երկրորդ տարբերակը։ Երևանի ժողովուրդը, ընտրողները, քաղաքապետ ընտրելու լիազորությունը վերապահել են մեզ ավականիներիս։ Եվ մենք առաջնորդվելով Հայաստանի շահով, առաջնորդվելով Երևանի շահով, առաջնորդվելով Սահմանադրության նախաբանի սկզբունքներով, առաջնորդվելով իրավական, ժողովրդավարական, սոցիալական պետության հիմնարար սկզբունքներով, որոշեցինք Երևանում ձևավորել կառավարման մարմիններ։ Գուցե իդեալական տարբերակը չի, սակայն իշխանություն ունենալը իրավական որոշակյության, իրավական կանության սկզբունքների ապահովմանն է կոչված, և այն շատ-շատ ավելի սահմանադրական է և լավ վիճակ է, քան իշխանություն չունենալը։ Եվ մենք հայտարարեցինք, որ քվեարկել ենք դրա օգտին։ Մենք ամբողջ քարոզարշավի ընթացքում հայտարարել ենք մեր սկզբունքների վերաբերյալ, ինչ է նշանակում համագործակցություն, ինչ է նշանակում կոալիցիա, և մենք այդ սկզբունքների պահպանմամբ առաջնորդվելով ձևավորեցինք այս համագործակցությունը։ Դա նշանակում է նաև պատասխանատվության կիսում, իսկ գնի վերաբերյալ լիազորությունները, որոնք իրականացվում են ինստիտուտների միջոցով, իրականացվելու են պետական պաշտոնատար անձանց միջոցով։ Եվ դա, այդ պետական պաշտոնները կարկանդակ չէ, դա ծառայությունը և ծանր աշխատանք է, դա պատասխանատվության ստանձնում է, և դա եւս մեկ անգամ կրկնեմ, դա շնոր, պարգև չէ որևէ մեկին տրված, դա պատասխանատվության ստանձնում է։ Եվ Հանրապետության կուսակցությունը խորհրդակցելով որոշեց ստանձնել այդ պատասխանատվությունը Երևան քաղաքում, իրականացնելու համար կառավարում։ Սա ձեր հարցի պատասխանն է, շնորհակալություն։ Ազատություն, Նարինե Ղալեչյան։ Պարոն Ավինյան, երկու հարց ունեմ, առաջինը ձեր գործընկերոջն էլ եմ տվել, արդյոք չեք ընդունում, որ ընտրությունների արդյունքում չհաղթարելով 50% շեմը և ունեցանք փաստորեն քաղաքացիների մեծ մասի բոյկոտը խոշոր հաշվով, որտեղ չգնացին ընտրատեղամասեր, ընդունում եք, որ երևանցիները դժգոհ էին ձեր աշխատանքից, նկատի ունեմ խմբակցության, ձեր ուժի, և սա ձեզ մտահոգում է, ինչ հետևություններ արեցիք, ու հաջորդ հարցս միանգամից, ակտիվիստ Տարոն Չախոյանը, ներողություն, Արթուր Չախոյանը հայտարարություն էր տարածել և մի տեսանյութ էր տարածել, որով իր վրա հարցակվել էին մի քանի քաղաքացիներ, և այնտեղ ինքը բարկաց էր առաջքաշում, որ մեջբերում եմ Ավինյանն է ուղարկել, ինչ տեղեկություն ունեք, և վստահ կարող եք պնդել, որ այդ երիտասարդը ոչ ձեր համակիրն է, ոչ էլ ձեզ հետ կապ ունի։ Երևի անդառնամ կարևոր հարցին։ Նախ ուզում եմ հիշեցնել, որ Երևան քաղաքում բոլոր վարչական շրջաններում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է ամենաշատ ձայները համեմատած բոլոր մյուս ուժերի հետ։ Եվ կարծում եմ, որ այնինչ հիմա տեղի է ունենում, պարլամենտական երկրի այդ ինստիտուտների զարգացման ճանապարհին ևս մեկ քայլ է, որովհետև այն արդյունքները, որ մենք ունենք, կարծում եմ ապագայում տարբեր ընտրությունների ժամանակ մենք տեսնելու ենք, որ տարբեր ուժեր հաղթահարելու են շեմը և անցնելու են ավականիներ են դառնալու, անցնելու են խորհրդարան, և պարլամենտական երկրի սկզբունքը հենց կայանում է նմանատիպ համագործակցությունների արդյունքում իրականացվող կառավարումը, որը որ մեզ պատվիրակել են այս դեպքում երևանցիները։
Erevanțineră, ofcăr vor masnac cele întruțiunerin, irenți hăstac dir coroșuma haitnele, irenți căvenerov, ofcăr vor ce în masnac cele întruțiunerin, carțumem neranț nu-i pe spet chelesel, e carțumem hașvi arnelov iercrum, e alții ravicea că, dar n-ai garabahum, tăi uneți Եվ առհասարակ սահմանային լարումները, նաև այդ ընտրություններին ոչ այնքան ակտիվ մասնակցությունը նույնպես բնական էր։ Եվ այնուամենայնիվ մենք ունենք փաստացի այն արդյունքները, որոնք որ ունենք, եւ կարծում եմ, որ առհասարակ որպես պարլամենտական երկիր եւ այդ նույն սկզբունքներով ընտրությունները, որոնք որ անցկացվել են Երևանում, Երևանի ավականու ընտրությունները, նույն այդ տրամաբանությամբ կարելի է շատ նորմալ բացատրել, կարող է մեզ համար առաջին հայացքից այս փուլման սովոր է, բայց կարծում եմ, որ ապագայում մենք նմանատիպ արդյունքներ տարբեր տեղեր կարող ենք ունենալ։ Եվ այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, անկեղծ ասած, ձեր բարձրաձայնած դեպքի վերաբերյալ, այսօր առավոտյան ես էլ ծանոթացել եմ սոցցանցերից, և իմ տեղեկատվությունը սահմանափակվում է այնքանով, որքանով որ ես ինքս ծանոթացել եմ սոցցանցերից։ Միանշանակ, բռնությունը առհասարակ դատապարտում եմ, բայց անկեղծ ասած, քանի որ դեպքի մանրամասներին ծանոթ չեմ, չեմ կարող կոնկրետ մեկնաբանություն տալ, որովհետև անկեղծ ասած ես ինքս չեմ հասկացել ինչ է տեղի ունեցել։ Պետք է արձանագրենք, որ սեպտեմբերի 17-ին տեղի ունեցած ընտրությունները կայացած են, այդ ընտրության արդյունքները ճանաչված եւ ընդունված են, դրանք լեգիտիմ են։ Ընտրության արդյունքները որևէ մեկը չի վիճարկել։ Եթե ընտրությունների ժամանակ տեղ են ունեցել խախտումներ, կամ քիազատ ձևավորման, կամ քվեարկության կարգի խախտումներ, ապա դրանք փակված են։ Եվ կասկածի տակ դնել դրանք չեն կարող։ Այս ընտրությունները օրինական ընտրություններ են, ազատ մրցակցային ընտրություններ են և կայացած։ Արդյոք քվեարկությանը չմասնակցած քաղաքացիները բոյկոտել են ընտրությունները։ Ոչ, դա այդպես չի։ Ժամանակակից ժողովրդավարական հասարակարգում մարդիկ, ովքեր որ չեն մասնակցում ընտրություններին, նրանք պատվիրակում են իրենց փոխարեն ընտրել նրանց, ովքեր որ գնում են ընտրությունների։ Ընտրությունը կայացած է, արդեն ասացի։ Եվ ձևավորվել է օրենսդիր և գործադիր իշխանություն Երևան քաղաքում, որտեղ կան քաղաքական մեծամասնություն և քաղաքական փոքրամասնություն։ Նրանք բոլորը իշխանություններ են։ Բոլոր խմբակցությունները իշխանություն են։ Ձեր հարցի պատասխանը։ Ժողովուրդ օրաթերթ, Հալություն գործընկերոջից հարցին հավելող հարց։ Պարոն Ավինյան, փաստացի սեպտեմբերի 17-ին կայացած ընտրությունների ժամանակ նախաննախադեպ ցածր մասնակցություններ եղել մոտ 24%, ինչի արդյունքում դուք մոտ 32% ձայն եք հավաքել, իշխող ուժը նկատի ունեմ։ Հիմա փաստացի այսօր դուք ընտրվել եք քաղաքապետ ավական ընդհանրությունների օգնությամբ, մասնավորապես հանրապետություն կուսակցության օգնությամբ։ Այս պարագայում դուք համարվում եք, ձեզ համարում եք երևանցիների կողմից ընտրած քաղաքապետ, ինչ է կարծում դուք, որքանով եք նրանց ձայնը, նրանց տեսակետը այս դեպքում արտահայտում, երբ որ ավական ընդհանրությունների օգնությամբ եք ընտրվում, ձեր թույլտվությամբ։ Պարոն Զեյնալյանի նույնպես հարց։ Պարոն Զեյնալյան, ընտրություններից առաջ, սեպտեմբերի 17-ի, ձեր թիմակիցների այսպես հայտարարություններից որոշ մեջբերումներ ասում էին, որ այս պահին Նիկոլ Փաշինյանի ուժին ընդդիմադիր միակ ուժը մենք ենք, ասում էին, որ չպետք է թույլ տալ իշխանության վերարտադրում, հիմա այսօր ստացվում է, որ հուշագիր եք կնքում իշխող ուժի հետ, սա արդյոք չի հակասում ձեր սկզբունքներին ու մինչ այս առաջ ձեր հայտարարություններին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ կարծում եմ, պարոն Զեյնալյանը մի շատ կարևոր բան շեշտեց, որ պաշտոնները ուղղակի ինքնանպատակ չեն և դրանք վայելք չեն, դրանք ծառայություն են երևանցիների։ Երևան քաղաքում երևանցիները իրենց կամքը արտահայտել են գնալով ընտրատեղամասեր և իրենց կրկնեմ, բոլոր վարչական շրջաններում ամենաշատ ձայները տվել են մեր ուժին։ Եվ պարլամենտական
Համակար կունենալու տրամաբանությունը մեզ մինոր իրողության մեջ է դնում եւ կարծում եմ այս իրողությունը մեզ հետապնդելու է գալիք շատ տարբեր ընտրություններում ունենալու ենք դեպքեր որտեղ որ ունենալու են կոալիցիոն կառավարման համակարգեր միգուցե ինչ որ դեպքերում լինի 50%-ից ավել մեկ ուշ ձայն ստացած, բայց փաստացի ընտրությունները եղել են ազատ եւ մրցակցային, եղել են արդար, բոլոր են պնդումները նախկինում, որ չգիտեմ վարչական ռեսուրսա կիրառվել, որ ընտրությունները կկեղծվեն, բոլոր այդ իրականում ասեմ ձեզ, դա շատ վատ եւ տհաճ խոսույթ էր, որը որ օգտագործում էին տարբեր քաղաքական ուժեր, որով նաև միգուցե դեմոտիվացնում էին երևանցիներին մասնակցել այդ ընտրություններին։ Եվ հետևապես, քանի որ փաստը արձանագրվեց, որ ընտրությունները իրապես արդար էին, իրապես մրցակցային էին, որևէ մեկը չվիճարկեց այդ ընտրությունների արդյունքները, բոլորը ստացվում է, որ ընդունեցին ընտրությունների արդյունքները եւ առաջին հերթին նաեւ մենք։ Ես կարծում եմ լեգիտիմության առումով հարց լինել ուղղակի չի կարող։ Եվ եթե հաշվի առնենք, որ բոլոր վարչական շրջաններում, Երևան քաղաքի 12 վարչական շրջաններում երևանցիների քվեն ամենաշատը ստացել է մեր ուժը եւ բարոյական է և քաղաքական է այն պրոցեսը, որը որ այսօր տեղի ունեցավ։ Եվ նաև մեր կողմից էլ կարծում եմ տրամաբանական է, որ մենք գաղափարական հենքով, ուզում եմ շեշտել, գաղափարական հենքով մեզ հետ նույնական մոտեցումներ ունեցող մեր եւ մեր գործընկերների գաղափարները պետք է նույնական լինեն, որպեսզի կառավարումը կարողանանք իրականացնել, որովհետեւ Աջապ սանդալ չի կարող լինել, ասենք, չգիտեմ, ինչ-որ մի ուժ, որը 180 աստիճան քեզ հետ տարբերվող գաղափարներ ունի քեզանից, և միասին ինչ-որ ուղակի պաշտոններ կիսելու համար դաշինք կազմվի։ Այդպիսի բան չի կարելի անել։ Եվ կարծում եմ, այն ինչ-որ տեղի է ունենում շատ տրամաբանական է և ամենակարևորը լեգիտիմ։ Ձեր հարցի պատասխանը իմ նախորդ երկու հարցերի պատասխաններում կար։ Որևէ մեկը չի վիճարկում ընտրության արդյունքները եւ օրինականությունը եւ ներկապնակը ավականու, այդ թվում նաեւ դուք չեք վիճարկում։ Բաշխվածությունը այսպիսին է, մենք բոլորս իշխանություններ ենք։ Եվ ես եւս մեկ անգամ ուզում եմ առադառնալ հետեւյալ հարցին։ Չի կարելի շփոթել ընդդիմությունը թշնամության հետ, անդիմախոսությունը վնասարարության հետ։ Մենք երբեք չենք իրականացրել թշնամություն եւ վնասարարություն։ Եվ նախընտրական քարոզարշավի ընթացքում մեր կուսակցության որևէ անդամ չի հայտարարել ձեր ասած վերարտադրության բացառելու արգելքի վերաբերյալ։ Մենք հավակնում էինք ստանալ մեծամասնություն։ Այո, դա արդար է, օրինական է, ազնիվ է։ Մենք միշտ ենք հավակնելու ստանալ մեծամասնություն։ Եվ որոշողը ժողովուրդն է, եւ մենք վստահեցրել ենք ու հավաստիացրել ենք մեր հավատարմությունը ժողովրդավարական արժեքներին, սահմանադրությանը, Հայաստանին, եւ մեր գործողությունները բխում են դրանից։ Եվ մենք նաեւ հայտարարել ենք, թե ում հետ չենք կազմի կոալիցիա, իսկ համագործակցության վերաբերյալ մենք համագործակցելու ենք ավականու բոլոր անդամների հետ, բոլոր խմբակցությունների հետ։ Մենք այսօր նաև քվեարկեցինք հանրային ձայնի կողմից առաջադրված հանձնաժողովի տեղակալների օգտին։ Անվերապահորեն քվեարկեցինք, որովհետև ինչպես հայտարարել ենք, մենք ձևավորել ենք իշխանություն եւ չենք թողնելու Երևանը անիշխան։ Մենք լուրջ մարտահրավերներ ունենք Հայաստանի առջև, Երևանի առջև, շատ լուրջ մարտահրավերներ՝ տարածաշրջանային, աշխարհակաղակական եւ ներքին։ Մենք պետք է ձևավորենք իշխանություն եւ լուծենք այդ խնդիրները։ Հրապարակ Լիա Սարգսյան։ Պարոն Զենյալյան, հարցը ձեզ է ուղված։ Գիտեք, որ այս պահին 120,000-ից ավել արցախցիներ անտուն են մնացել, քանի որ Արցախը Ադրբեջանի ձեռքերում է հիմա, եւ այս ամենում մեղադրում են իշխող ուժին, քանի որ
Nicol Pașinianը Prahայում հայտնի փաստաթուղթը ստորագրեց, որից հետո ստեղծվեց այս իրավիճակը. Դուք ինքներդ, քանի որ դուք մասնակցել եք Արցախյան ազատագրական պայքարին, ինքներդ ձեզ հետ հաշտ եք, ինչպես եք աշխատելու այս ուժի հետ։ Շնորհակալ եմ։ Ես չեմ կիսում ձեր տեսակետը։ Այո, մի միջամտեք, ես չեմ կիսում այդ տեսակետը, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրեց այդ փաստաթուղթը և դրան հետևեց Արցախի անկումը։ Պատերազմները տանուլ են տալիս ոչ թե բանակների բախման արդյունքում, այլ դրան նախապատրաստվելիս։ Սա կանոն է։ Եվ այս ինչ-որ տեղի ունեցավ, վաղուց սկսված գործողությունների ու անգործության հետևանք է։ 2004 թվականին սկսած, և նույնիսկ ավելի վաղ, երբ որ Հայաստանը ստորագրեց պայմանագիր ռուսական սահմանապահների Հայաստանում գործելու վերաբերալ։ Ծանոթացեք այդ պայմանագրին, երբ որ Հայաստանը ռազմաբազայի վերաբերալ պայմանագիր ստորագրեց ու երկարաձգեց։ Դա մեր բոլորի կողմից թույլ տրված անկախ անհատներից սխալի հետևանք է։ Ոչ, ես ինձ հետ հաշտ չեմ լինելու։ Իհարկե հաշտ չեմ լինելու և պայքարելու եմ նրա համար, որպիսի Արցախը լինի հայկական, որպիսի Արցախը հայության իրավունքները, այդ թվում առաջնահերթությամբ կյանքի, պատվի, արժանապատվության իրավունքը պահպանված, ապահովված ու երաշխարված լինի հակառակորդականությամբ։ Որևէ մեկը կարող է հաշտ լինել դրա հետ։ Եվ ես մենք ներ ենք դնելու մեր գիտելիքները, փորձը, հնարամտությունը, որպեսզի դա կատարածենք, և նաև օգտագործելու ենք այն բոլոր գործիքները, որը ունի կառավարչական գիտելիքը, դոկտրինան։ Ֆակտոր Արփի Հակոբյան։ Պարոն Ավինյան, ընտրություններից առաջ հայտարարում էիք, որ դուք ակնհայտորեն հաղթանակ եք տոնելու։ Փաստորեն այդ հաղթանակը չտոնեցիք։ Դուք արդեն ընտրության արդյունքները իմանալուց հետո վերլուծեցիք, հասկացաք, ինչը այնպես չէիք արել, որ չկարողացաք ընտրողների վստահությունը շահել, անգամ ասում են չարդարացրիք Նիկոլ Փաշինյանի հույսերը, թաղային հեղինակությունը չկարողացավ ձեր համար անհրաժեշտ 50 պլյուս նավակել։ Դուք վերլուծել եք սա։ Եվ պարոն Զեյնալյան, ձեզ եւս հարց, փաստորեն Հանրապետություն կուսակցությունը ընտրելով, ընտրողը ընտրել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, հաշվի առնելով այն հուշագիրը, որ այսօր կնքեցիք։ Շնորհակալություն։ Ես կուզենայի ասել շնորհակալություն հարցի համար, բայց ցավոք չեմ կարող դա ասել, որովհետև հարցը իր մեջ պարունակում է մի քանի կեղծ թեզեր։ Առաջին հերթին հարցը մեզ ետ է տանում մինչ 2018 թվականին տեղի ունեցած հեղափոխությունը, նույն տերմինաբանությունը, թաղային հեղինակություններ, վարչական ռեսուրս, կեղծիքներ և ամբողջ ընտրապայքարի ընթացքում նմանատիպ խոսույթներով նաև լրատվամիջոցների ներկայացուցիչները մարդկանց գլուխները լցրել են նմանատիպ խոսույթներով։ Ինչ ցույց տվեց ընտրությունների արդյունքները։ Արդյոք վարչական ռեսուրս չարաշահվել է, արդյոք կեղծիքներ տեղի են ունեցել, արդյոք թաղային հեղինակությունները ներգրավված են ինչպես գործընթացում։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, յուրաքանչյուր իշխանություն, եթե ժողովրդավարական արժեքներին հիմք չի ընդունում այդ արժեքները, այո, միգուցե կարող է նաև այդ ճանապարհով գնալ։ Մենք դա մերժել ենք 2018 թվականին։ 2018 թվականից հետո որևէ ընտրություն չի եղել, որ նման մեղադրանքները եւ նման խոսույթը հետո արդյունքում ստացվի, որ ճշմարտություն դուրս գան։ Եվ հետեւապես ես ուղղակի չեմ կարող այս հարցին այսպես ոչ էմոցիոնալ պատասխանել, որովհետև ամբողջ քարոզարշավի ընթացքում տարբեր քաղաքական ուժեր, նաև լրատվամիջոցներ այս կեղծ թեզերը տարածել են
procesum. Ես ուզում եմ գա այն օրը, որ մենք բոլորս այդ ընտրակերտիկի, այդ վարչական ռեսուրսի եւ բոլոր նմանատիպ հակաժողովրդավարական լոլոների էջը փակենք վերջնականապես։ Ես ուզում եմ հասկանալ դա երբ տեղի կունենա, քանի ընտրություն եւս մենք պետք է անցնենք, որ մեր խոսույթից առհասարակ դուրս գա սա։ Եվ ես իմ առաջին հարցին տրված պատասխանում տվել եմ այդ պատասխանը, և ձեր հարցը կտրված է այս մամլոյ ասուլիսի կոնտեքստից, այնուամենայնիվ ևս մեկ անգամ պատասխան եմ այդ հարցին։ Դուք ևս կասկածիտակ չեք դնում այս ընտրության արդյունքները, և դուք ընդունում եք դա, և որևէ մեկը չի կարող կասկածիտակ դնել, նաև իրավաբանորեն։ Եվ անկախ նրանից, թե ինչպիսի խախտումներ են եղել, ինչպիսի զանցանքներ են եղել նախընտրական ժամանակաշրջանում, որոնք չեն կարող չլինել, ընտրության արդյունքները օրինական են, և դրա հետ պետք է հաշվի նստել։ Ժողովուրդը, Երևանի ժողովուրդը, իրավունք ուներ անմիջականորեն ընտրելու Երևանի քաղաքապետը, միանգամից ձևավորելու մեծամասնություն, կամ ընտրելու ավականի և պատվիրակելու ավականուն, որպես իր կազմից ընտրի քաղաքապետ։ Երևանի ժողովուրդը ընտրել է երկրորդ տարբերակը։ Եվ մենք, և կարծում եմ մասնակից յուրաքանչյուրը, ամբողջ ջանադրությամբ աշխատում էր, որպեսզի ստանար մեծամասնություն։ Չի ստացվել այդպես։ Որոշողը ժողովուրդն է, և պետք է խոնարհվել ժողովրդի կամքի առջև, հավատարիմ լինել ժողովրդին։ Եվ մենք գնացինք այն ճանապարհով, որ Երևանը չտանենք ցնցումների։ Մեր դիտարկումները ցույց էին տալիս, և ոչ միայն մեր դիտարկումները, նոր ընտրության պարագայում մենք ավելի շատ ձայն հավաքեինք, բայց մենք մեր շահը, կուսակցության շահը, անհատական շահը զոհաբերել ենք հանուն Երևանի, հանուն Հայաստանի։ Մենք դեմ էինք նոր ընտրություններին, նոր ցնցումներին, որտեղ կարող էին նոր մասնակիցներ հանդես գալ և դարձյալ օտարերկրյա կապիտալով և օտարերկրյա կառավարումով։ Հայաստանը չի կարող ենթարկվել այդպիսի ցնցումների, հանուն մեր անձնական կամ կուսակցական շահի, և մենք դա զոհաբերել ենք։ Եվ կարծում եմ նաև, ովքեր որ այսօր մասնակցել են ավականու նիստին, նրանք առաջնորդվել են այս սկզբունքով, որ չի կարելի տանել Երևանը նոր ցնցումների և Հայաստանը նոր ցնցումների։ Պարոն Ավինյան, դուք հիշատակում եք, որ չեն կեղծվել ընտրությունները, արդար և թափանցիկ ընտրություններ են եղել, բայց այնուամենայնիվ չեք պատասխանում իմ հարցին, որ հայտարարում էիք ակնհայտորեն հաղթանակ տոնելու եք, հիմա վերլուծել եք, ինչու չտոնեցիք այդ հաղթանակը, և իմ միջալոց թվային հեղինակություն դա իմ ձևակերպումն է, չէ, այդպիսի կարծիքներ կային, իսկ Վարապաշարի հետ կապված Նիկոլ Փաշինյանն էր ասում, «Բորձյուր լիզեք, ասֆալտի դիետա պահեք»։ Ես տեսեք, դուք կրկին ինչ-որ հարցը կերծ թեզի վրա է հիմնված, դժվար է լինում պատասխանել այդ հարցին։ Դուք ասում եք, որ մենք ասել ենք, եթե ճիշտ եմ ձեզ հասկանում, որ մենք հաղթելու ենք, և 50%-ը, այսինքն անկասկածորեն ստանալու ենք, 50 և ավելի տոկոսը, մենք նման բան երբևէ չենք ասել։ Մենք նման բան երբևէ չենք ասել։ Մենք ասել ենք, որ հուսով ենք, որ երևանցիները կտան մեզ իրենց մեծամասնության քվեն, որով որ մենք կունենանք հնարավորություն ձևավորելու քաղաքային իշխանություն, բայց եւ այնպես երևանցիները կրկնեմ, բոլոր վարչական շրջաններում մեզ տվել են ամենաշատ ձայները մեր քաղաքական ուժին, վստահելով մեր քաղաքական ուժին։ Եվ ես շնորհակալ եմ բոլոր այն անձանցից, ովքեր որ գնացել են ընտրատեղամասեր, վստահել են մեզ, վստահել են մեր ծրագրին, և վստահ եղեք, սիրելի երևանցիներ, ովքեր որ մասնակցել են այս ընտրություններին, իրենց ձայնը տվել են մեզ, այնինչ որ մենք ասել ենք, այնինչ որ հանձն ենք առել ձեր առջև, մենք իրականացնելու ենք։ Շնորհակալ եմ։ Յուզե։ Պարոն Զիննալյան, հարցս գործընկերներիս հարցի շարունակությունն է, բայց ավելի հստակ եմ ուզում ասեք։ Դուք ասացիք ընտրական, նախընտրական շրջանում, որ ընդդիմադիր եք, ընդդիմադիր քաղաքական ուժեք։ Հիմա հարցս հետևյալն է. դուք արդյոք ձեր ընտրողին չեք խաբել։ Դուք եկել եք իշխանության հետ եք հիմա աշխատում, արդյոք չեք խաբել, չեք կեղծել ձեր ընտրողին։
եւ պարոն Ավինյան, ձեզ եմ ուզում եւս մեկ հարց ուղղել, որքան է դուք ազատ ընտրություններին հղուման եք, ասեք, որ իշխանությունը ոչ մի ռեսուրս չի օգտագործել, այդուհանդերձ Երևանցին ձեզ միայնակ քաղաքապետ դարձնելու մանդատ չի տվել, դուք հիմա ընտրվեցիք հանրապետության կուսակցության հետ համագործակցած. Հիմա ես ուզում եմ հարցնել, նախ հանրային ձայնը, որ մասնակցեց, քվորում ապահովեց, եւ հանրապետությունը ձեզ դարձրեց նաեւ քաղաքապետ, քաղաքական առևտուր անելու, ցակարկելու հարցում ով է, ում գինն էր ավելի բարձր? Ես հետեւյալ կերպ կարող եմ պատասխանել ձեր հարցին. Երևանցիները իրենց քվեն տվեցին 5 քաղաքական ուժերին, եւ 5 քաղաքական ուժեր այսօր ներկայացված են Երևանի ավականյում։ Ամեն քաղաքական ուժ իր որոշումն է կայացնում արդեն հետընտրական շրջանում, եւ հետընտրական շրջանում գաղափարական նույն հենքի եւ ծրագրերը միասին իրականացնելու հիմքով հանրապետություն խմբակցության հետ մենք կազմեցինք դաշինք, հետընտրական դաշինք, եւ կրկնեմ, որ սա ուղղակի պաշտոններ կիսելու, եւ մենք նման բան չենք արել ի տարբերություն ոմանց, պաշտոններ կիսելու ի տարբերություն ոմանց, բոլորը տեղյակ են, հետընտրական, հետընտրական շրջանում բոլորը տեսել են ամեն ինչ, պետք չի անուններով ամեն ինչ կոչել, ամեն ինչ եղել է հանրային, բոլորը բացահայտ իրար հետ այդ առևտուրը իրականացրել են, մենք ասել ենք, որ մերժում ենք այդ ձևը, մենք մերժում ենք այլ ուղղվածություններ, այլ գաղափարական հենք ունեցող խմբակցությունների հետ որևէ կերպ դաշինք կազմել, որովհետև եթե քո ծրագրերը նույն բանի մասին չեն, եթե դու օրինակ չես մտածում Երևան քաղաքի մասին, երևանցիների մասին, եթե դու պոտենցիալ նույնիսկ այս երկրի շահի մասին չես մտածում, եթե դու պոտենցիալ այլ երկրի շահերին ես ծառայում, մենք չենք կարող նման ուժերի հետ դաշինք կազմել, նման ավականու ֆրակցիաների հետ դաշինք կազմել, եւ մեր մոտ քաղաքական առևտուր տեղի չի ունեցել, սա դաշինք է, որը համագործակցության մասին է գաղափարների եւ ծրագրերի իրականացման համար։ Շնորհակալ եմ։ Թեև ձեր հարցը հնացած է, որովհետեւ ձեր հարցի պատասխանը արդեն հնչել է իմ 3 ես սահմանում եմ կարգ հետևյալ ձևով բրիֆինգի, հարցը տալիս եք, պատասխանը լսում եք մինչև վերջ, առանց ընդհատելու և միջամտելու։ Ձեր հարցը ժամանակավրեպ է, այն հնացած է, որովհետև ձեր հարցի պատասխան արդեն հնչել է եւս մեկ անգամ, թեև նախընտրական քարոզարշավի ժամանակ բացատրել եմ, բայց քանի որ բացի վերնագրերից ուրիշ ոչինչ չեք կարդում կամ չեք լսում, ներկայացնեմ եւս մեկ անգամ։ Ավականո ընտրությունները, համապետական ընտրությունները, պատկերավոր ասած, դրանք մրցույթ են, տենդեր են հանրային պաշտոններում նշանակվելու համար։ Մենք հավակնել ենք, մասնակցել ենք այդ տենդերին եւ այդ տենդերում շահել ենք, 12%-ի չափ։ Մենք նախընտրական քարոզարշավի ժամանակ հայտարարել ենք, թե որ ուժերի հետ, այդ թվում նաեւ վերջին բանավեճի ժամանակ, ում հետ դաշինք չենք կազմելու, եւ մեր ընտրողը դա լսելով է գնացել եւ մեզ ձայն տվել։ Եվս մեկ անգամ Երևանցին կարող էր միանգամից ընտրել ուղիղ մանդատով Երևանի քաղաքապետ։ Երևանցին որոշել է, որ իր փոխարեն քաղաքապետ պիտի ընտրեն պատվիրակները, ավականիները։ Եվ մենք այդ պատվիրակած լիազորությունը իրականացրել ենք այն գաղափարներ եւ սկզբունքների շրջանակներում, որոնց մասին հայտարարել ենք նախընտրական քարոզարշավի ժամանակ, եւ 3 անգամ այսօր ես հայտարարեցի դրա վերաբերյալ։ Այն ծրագրերը, որոնք մենք հրապարակել ենք, այն գաղափարները, որոնք հրապարակել ենք, ստանձնել ենք համատեղ պատասխանատվություն դրանք իրականացնելու, այլ տարբերակ դրանք իրականացնելու չկա։ Եվ եւս մեկ անգամ, երկրում չի կարող ընդդիմությունը իրականացնել ճշնամություն եւ վնասարարություն։ Այն, ինչի դուք ասոցացնում եք ընդդիմախոսությունը, դա շատ հաճախ ճշնամությունը եւ վնասարարությունը, դա մենք չենք իրականացնելու, պետք է փոխենք այդ մշակույթը երկրում։ Վահե Մակարյան,
Շնորհակալություն։ Պարոն Ավինյան, իմ հարցի համար կարող եք շնորհակալություն չհայտնել, չնայած որ ես հավատում եմ, որ ընտրությունները չեն կեղծվել, ամենայն դեպս կեղծվելու մասին փաստ չունեմ, ու թեևս դրա արդյունքում էլ նաև դուք այդքան շատ քիչ ձայն հավաքեցիք, չնայած նախորդին էլ շատ եք ձայն հավաքել։ Ինչևէ, հիմա ուզում եմ հարցնել ելնելով հանրային տրամադրություններից, ձեզ համար պատիվ է դոգի կուսակցության հանրային ձայնի պասիվ աջակցությամբ ընտրվել քաղաքապետ, որտեղ եթե նրանք չմասնակցեն այսօրվա նիստին, պարզ էր, որ օրենքով սահմանված կարգով այս ընտրությունը տեղի չէր ունենա։ Եվ հիշեցնեմ նաև, թե եթե կարծում եմ դուք էլ եք հիշում, թե ինչպիսի բառապաշարով, բառամթերքով էր խոսում հանրային ձայն կուսակցության նախագահը ուղիղ եթերում անձամբ ձեր հասցեին, ձեր թիմակիցների հասցեին, Նիկոլ Փաշինյանի, այս առումով ձեզ համար պատիվ է, թե չէ, հատկապես որ երբ ընտրությունները նոր էին տեղի ունեցել, արդյունքները ամփոփել, հաջորդ օրը ձեր թիմակիցները նաև արդարացնելով այդ պահին դե ֆակտո ձեր պարտությունը 30%-ի չափով, 32, իրանք ասում են, թե այս ժողովուրդը ոնց կարող է գնալ և դոգին ձեն տալ։ Հիմա այդ դոգը իր թիմով հաստատ եկավ և ապահովեց, որ դուք դառնաք քաղաքապետ։ Մի հարց էլ ձեզ, պարոն Զենալյան, ես ուղղակի ռեպլիկի կարգով եթե հարմար գիտնեք պատասխանեք այս մեկին, ուզում եմ հիշեցնել, որ իմ ընտրություններից առաջ իմ ծանոթների մեջ մարդիկ կային, որոնք ձեզ էին վստահում որպես այս ընտրությանը մասնակից ուժերի մեջ ամենաթունդ ընդդիմադիր կուսակցություն և հույս ունեին ձեզ քվետալով հեռացնել ԿՊ-ն իշխանությունից, հիմա նրանք հիասթափված են, չգիտեմ դուք ոնց եք նրանց հիասթափությունը փարատելու, որտեղ իրոք մեծ ակնկալիքներ ունեին իրենք ձեզ հետ, և դուք որ ասում եք, թե սա Հայաստանի ինքնիշխանության և անկախության ապահովման համար քայլ է և այլն, ուզում եմ հարցնել, ինչ կապ ունի Տիգրան Ավինյանը Հայաստանի ինքնիշխանության ու անկախության հետ։ Մի քաղաքական ուժ, որի գործունեության արդյունքում վերջին 5 տարում մենք կորցրեցինք հայկական հանրապետություններից մեկը, իսկ գործող այս հանրապետության սահմանները անվտանգության ինքնիշխանությունն էլ ռեալ վտանգի տակ են։ Հիմա այդ քաղաքական ուժի ներկայացած քաղաքապետի թեկնածուն ընտրվելով քաղաքապետ, ինչով է ապավելու Հայաստանի ինքնիշխանությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն այնուամենայնիվ հարցի համար, և կարծում եմ արձանագրումը, որ ընտրությունները եղել են արդար, ազատ և թափանցիկ, շատ կարևոր է։ Սրա մասին բոլորս պետք է խոսենք, որովհետև եթե մենք շարունակենք հակառակ կեղծ թեզերը առաջ տանել, մեր հասարակությունը դրանից չի շահելու, Երևանը դրանից չի շահելու, Հայաստանի Հանրապետությունը դրանից չի շահելու, ժողովրդավարությունը դրանից չի ամրապնդվելու։ Եվ ես կարծում եմ, որ այդ կեղծ թեզերից դուրս գալը առաջին կարևոր քայլերն են, որոնք որ կծառայեն ի նպաստ և մեր քաղաքի և մեր երկրի։ Ինչ վերաբերում է, թե պատիվ է, թե ոչ, ինձ համար մեծագույն պատիվ է առաջին հերթին, որ Երևան քաղաքում 32%-ից ավել երևանցիներ իրենց քվեն վստահել են մեր ուժին, հավատացել են մեր ծրագրերին, ինձ համար մեծագույն պատիվ է լինելու ծառայել նրանց որպես Երևանի քաղաքապետ, և ինձ համար մեծագույն պատիվ է լինելու իրականացնել այն ծրագրերը, որոնք որ մենք խոստացել ենք իրականացնել այս նախընտրական շրջանի ընթացքում, և ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ ծրագրերը մենք այնուամենայնիվ իրականացնելու ենք։ Ինչ վերաբերում է մյուս քաղաքական ուժերին, երևանցիները իրենց ձայնը տվել են 5 ուժերի, և 5 ուժեր իրենց դիրքորոշումները ամեն մի ուժ իր ձևով հայտնել է, մի ուժ որոշել է, որ ինքը ուզում է բոյկոտել այս նիստը, մեկ այլ ուժ որոշել է, որ ինքը չի ուզում բոյկոտել այս նիստը, մենք և հանրապետություն խմբակցությունները որոշում ենք կայացրել, որ միասին հուշագիր ենք ստորագրելու և իրականացնելու ենք Երևան քաղաքի կառավարումը, միասին պատասխանատվություն կիսելով իշա Երևանի և երևանցիների։ Կարծում եմ արդեն բոլոր մնացած հարցերը պետք է տակ մնացած ուժերին։ Շնորհակալ եմ։ Բայց մի բան էլ ավելացնեմ, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, մենք արտահերտ ընտրություններից չենք վախենում, և ուզում եմ սա մեկ անգամ ևս հատուկ շեշտել, որովհետև մենք այդտեղ շատ մտահոգվելու բան չունենք, բայց հաշվի առնելով երկրում իրավիճակը, Լեռնային Ղարաբաղից տեղահանված 100,000-ավոր մարդկանց կացության խնդիրները, իրենց հետ կապված տարաբնույթ խնդիրները, որ հիմա Երևանի քաղաքապետարանը նույնպես լուծում է, լուծել է և լուծում է և շարունակելու է լուծել, որքանով է տրամաբանական
Եվ ինչ ենք պատկերացնում, ինչ ենք ստանալու այդ գալիք ընտրությունների արդյունքներով։ Որովհետև ես ձեզ վստահեցնում եմ, մենք դրանից չենք խուսափում, չենք վախենում, բայց եւ այնպես մենք ընդունում ենք Երևանցիների ստացած քվեները, ընդունում ենք այն արդյունքները, որոնք որ գրանցվել են սեպտեմբերի 17-ի ընտրությունների արդյունքներով եւ շարժվում ենք առաջ, որը կարծում եմ տրամաբանական է։ Եվս մեկ անգամ հայտարարվեց, որ չկա որևէ փաստ ընտրությունների արդյունքները կեղծելու վերաբերյալ, եւ այսպեսի պատկեր չէր ստացվի, եթե ընտրության արդյունքները կեղծվեին։ Աննախադեպ իրավիճակ էր, երբ 50 քվեաթերթիկ այս կողմ, այն կողմ եւ լրիվ այլ պատկեր էր ստացվելու։ Հավականում այլ պատկեր էր ստացվելու, 53 քվեաթերթիկի մասին է խոսքը։ Եվ վերահաշվարկի արդյունքում, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների ընս նախաձեռնությամբ իրականացրեցին այդ վերահաշվարկը, ավելացավ քաղաքական փոքրամասնության քվեների թիվը։ Սա եւս աննախադեպ բան է Հայաստանում, սա պետք է արձանագրել։ Մենք տարբեր կուսակցություններ ենք, մենք դաշենք ենք ձևավորել Երևան քաղաքում իրականացնելու համար պետական իշխանություն։ Այդ պետական իշխանության իրականացումը մեզ չի որ պետք է, դա առաջնահերթությամբ անհրաժեշտ է Երևանին, Հայաստանի Հանրապետությանը։ Եվ դրա համար է, որ մենք մտել ենք այս պայքարի մեջ։ Եվ միայն Երևան քաղաքում ենք մենք դաշինք կազմել այստեղ այս խնդիրները լուծելու համար։ Եվ մենք շարունակում ենք մնալ տարբեր կուսակցություններ, գաղափարական տարբերություններով ու առանձնահատկություններով, նաև հակադրություններով, նաև քննադատություններով, համապետական քաղաքականության մեջ, պետական կառավարման մեջ մենք ունենք մեր դիրքորոշումները, որը տարբերվում է, դա ճիշտ է, սխալ է, կորոշի հաջորդ ընտրություններում ժողովուրդը, երբ որ մենք դա առաջադրենք։ Այո, մենք հավակնում ենք փոխարինելու Երևան քաղաքում քաղաքական մեծամասնությանը։ Այո, այդպես էլ պետք է լինի։ Եվ մենք միշտ ենք, քանի դեռ չենք միաձուլվել կամ քանի դեռ նախընտրական դաշինքներ չենք ձևավորել տարբեր, մենք միշտ զգտելու ենք, եւ դա է կանոնը քաղաքական գործնեության եւ կուսակցական գործնեության փոխարինելու մեր գործընկերներին։ Եվ մենք ընդդիմադիր ենք ոչ թե ճշնամի, ոչ երկրին, ոչ որևէ կուսակցության։ Սա դրա պատասխանը, եւ հիմա կփորձեմ անդրադառնալ հետեւյալին։ Մարդու պատիվը եւ արժանապատվությունը դա մարդկային պատվի եւ արժանապատվության բեկորը, հատվածը փոքր։ Եվ եթե ինչ որ մեկի պատիվն ու արժանապատվությունը արատավորվում է, թիրախավորվում է, ապա դա ընդհանուր մարդկային պատիվն ու արժանապատվությունը թիրախավորում, այդ թվում նաև ձերը։ Եվ արտահայտվելու ազատության մունետիկներդ, լրագրողներդ, այո, իրավապաշտպաններդ, այդ իրավունքի ուժով իրավապաշտպաններդ, առաջնահերթությամբ պետք է պաշտպանեք մարդու պատիվն ու արժանապատվությունը։ Չստեղծեք պահանջարկ պատվի եւ արժանապատվության նվաստացման, որպեսզի դրա առաջարկը չլինի։ Պետք է դադարել լսել այն մամուլի օրգանին, որը չի ինքնում օրենքի հսկողության տակ եւ որը չի ենթարկվում լրագրողական էթիկայի կանոններին։ Դադարեք լսել այլոց պատվի եւ արժանապատվության նվաստացնելուն ուղված խոսքը։ Ուղղակի դադարեք լսել դրանք եւ տիրաժավորելուց։ Լրագրողներդ, իրավապաշտպաններդ, դա իրավունքի ուժով է։ Եթե ստանձնել ես լրագրողի գործառույթ, ֆորմալ կամ փաստացի, դու իրավապաշտպան ես։ Պաշտպանեք մարդու պատիվն ու արժանապատվությունը, մի տիրաժավորեք վիրավորանքը։ Շնորհակալություն։ Էլի մի բան ուղղակի պարոն Զենելյան չարդը։ Շնորհակալություն։ Վերջացի։ Ինչով է մենք շնորհակալություն։ Այո, իրավացեք, ես այդ հարցի պատասխանը բաց թողեցի։ Ընտրություններում նվազագույնը 5 քաղաքական ուժ մասնակցում էին հյուսիսային կապիտալով եւ կրեմլյան կառավարումով։ Եվ նպատակեր հետապնդում Երևանի ավականի ու իշխանությունը վերցնելով, Երևանը նաև անթակույց հայտարարող այդպիսի քաղաքական ուժեր էլ կային, որ տեսնում էին
Թաթարստանի կարգավիճակով, իսկ մյուսները աջակցում էին դրան անմիջականորեն կամ անուղակիորեն աջակցում էին դրան։ Եվ նոր ընտրությունների դեպքում, Երևանում ավականու նոր ընտրությունների դեպքում, այս վտանգը շատ ավելի իրատեսական ու ռեալ էր լինելու։ Այս դրանով է, որ մենք թույլ չենք տալիս, որպեսզի Երևանը, Հայաստանը ցնցվի և ենթարկվի գուբերնիա դառնալու ռիսկին։ Սրա մասն է խոսքը։ Եվ ևս մեկ անգամ ասեմ, մենք այն պարտությունները, որոնք կրում ենք, բանակների բախման արդյունքում չի որ տեղի ունեցել, այլ տեղի ունեցել, երբ որ մենք չենք պատրաստվել պատերազմին, այդ բանակների բախումին չենք պատրաստվել։ Իսկ դա սկսվել է, ես դրա վերաբերյալ արդեն ասացի, 2004 թվականին, երբ որ բանակը դադարեց ֆինանսավորվել, բանակը զարգացնել, դա տեղի ունեցել 99 թվականի հոկտեմբերի 27-ին և ազգային ժողովում գխատվեց օրինական ընտրված, լեգիտիմ ընտրված հայակենտրոն, հայաստանյա կենտրոն իշխանությունը։ Դրա վերաբերել ես ասել եմ, չեմ մանրամասնում, դրացիչ չեմ հնչեցնում։ Այո, մենք թույլ չենք տալու լինի նոր ընտրություններ, արդեն դա իրականացրեցինք, որպեսզի չտանենք այդ վտանգի։ Ներողություն, մի բան արձագանք եմ ուղղակի, պարոն Զանյալյան, ռուսականի ու գուբերնիայի մասով ես առանձին ձեզ կհիշեցնեմ Արամ Սարգսյանի, երբ վարչապետ էր, նրա պրոռուսական հայտարարությունները, կխնդրեմ արձագանքեք, բայց պատվից ու արժանապատվությունից եք խոսում, ուզում եմ հստակ ձեր գնահատական հնչեցնեք նաև Նիկոլ Փաշինյանի ելույթներին, գործընկերս էլ հիշեցրեց, բորդյուր լիզել, ասֆալտի դիետա պահել, դրանից առաջ չագուչով, ինչ-որ բաներ սպառում, մի խոսքով շատ երկար ցանկը, այդ Փաշինյանի հայտարարությունը, օրինակ, հենց վերջինը, բորդյուր լիզելու մասով, քաղաքացու հայ մարդու պատիվն ու արժանապատվությունը արատավորող է, թե հակառակը նրան լրացուցիչ պատիվ է արժանապատվությունը հաղորդում։ Լսեցիք հուսով եմ։ Հա՞։ Ասում եմ, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները 18-ից ի վեր, չագուճը ձեռքին առանց չագուճի, բանտիկով առանց բանտիկի եւ ամենավերջին օրինակ բորջուր լիզելու եւ ասֆալտի դիետա պահելու մասին, որ ուղղված է հայ մարդուն, քաղաքացուն, թեկուզ ընդդիմությանը, դա հայ քաղաքացու, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու պատիվն ու արժանապատվությունը արատավորող հայտարարություններ են, սպառնալիքներ են, թե հակառակը նրանց լրացուցիչ պատիվ, արժանապատվություն եւ հմայք են հաղորդում։ Խնդրում եմ, որպես իրավապաշտպան, նաեւ ձեր գնահատականը հստակ հնչեցնել։ Շնորհակալություն։ Մենք ապելության խոսքը չենք ընդունում, որքան էլ որ դա ասենք տեղավորվի նախընտրական կամ ընտրական ժանրի կանոնների մեջ եւ մեր լեքսիկոնի մեջ դա չկա։ Քննադատել ենք մենք ապելության խոսքը, վերջին խորհրդանական ընտրությունների ժամանակ հնչած եւ ընդհանրապես քննադատում ենք ապելության խոսքը, չենք ողջունում եւ ինքներս մեր բառապաշարում չունենք։ Ձեր հարցի իմ սպառիչ պատասխանը։ Բոլորի կողմից հնչեցված ապելության խոսքը։ Սյուզի Երեմյան։ Պարոն Զինալյանի միջոցով ջատագովված կոչը, որ լրագրողները իրավապաշտպաններ են մարդու իրավունքի, ես ներշնչված արձագանքում եմ կոչ անելով իշխանությանը և ինչու ոչ լեգիտիմ ընտրված մնացյալ չորս ուժերին ազգի խթանման ծրագրեր առաջ քաշելու, ազգը բազմացնելու։ Մենք տեսնում ենք մի իրավիճակ, որ հարևան երկրները բազմացել են բազմակի, մենք տարաբախտորեն հակառակ ուղղությամբ ենք։ Մենք արտագաղթել ենք նախկինում եւ այսօր ունենք այն, ինչ որ ունենք։ Ես շատ ախոսել չեմ ուզում, ես խոսում եմ ձեր խղճին, խոսում եմ սահմանադրության համեմատ, մարդ արարածին եմ խոսում, հայի գենին եմ խոսում։ Բազմանալ է պետք, խնդրում եմ ձեզ ազգի անունից։ Շնորհակալություն։ Եթե թույլ տաք, ես արձագանքեմ այնուամենայնիվ ձեր հարց հայտարարությանը, իհարկե ոչ այնքան կապ ունի Երևանի ավական ու ընտրությունների հետ, բայց դեռևս 2019 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը ժողովրդագրական իրավիճակի բարելավման խորհուրդ է ստեղծել եւ այն ժամանակ ես ղեկավարում էի այդ խորհուրդը եւ իրականացրել է ծրագրեր
տարատեսակ ծնելիության աճի խթանման եւ այդ ծրագրերի իրականացման արդյունքները արդեն իսկ այսօր ցույց են տալիս, որ Հայաստանի Հանրապետությունում ծնելիությունը շեշտակի աճել է եւ նախկինում մեր 1.5 գործակիցը ծնելիության 1 կնոջ դարձել է մոտավորապես 1.8 եւ տարածաշրջանի երկրներում այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունը ծնելիության առումով ամենաբարձր ցուցանիշն ունի։ Թույլ կտաք արձագանքել։ Ես ներողություն եմ խնդրում, կարճ պիտի արձագանքեմ։ Ես երկու անգամ ասուլիսների ժամանակ պարոն վարչապետին պնդելով խնդրել էի, որպեսի ամեն ծնված երեխայի համար գումար հատկացվեր, դա չլիներ նպաստի եւ թոշակի փաթույթում։ Միանավակ ծնված երեխաների համար 50,000 դրամը մեծապատիվ շնորհակալություն, որ դարձել է, եթե չեմ սխալվում, 1,500,000, ճիշտ եմ, այո, բայց դրա մասին չէ խոսքը, որ ծնելության տոկոսը մեծացավ, այդ ծնվածի համար ապրելու իրավունքի բարենպաստ պայմաններ ստեղծելու համար։ Միթե պիտի գա, դաժանբարդ պիտի ասեմ, դաժանբանդ, միթե պիտի գա Սովետական Միությունը և տներ հատկացնի ծնված մանուկներին։ Հայի գենին եմ խոսում, մեծահարուստները շենքեր ունեն, եթե կա կոռուպցիա, ձերքից խլել, տալ հայ ժողովրդին, սկսելով Արցախի ժողովրդից և բազմազավակ ընտանիքներին։ Եվ բացի այդ, կոռուպցիոն թնջուկների մեջ եղած բնակարաններ կան, որոնց ես պիտի անձնապես ձեր թույլտվությամբ ներկայացնեմ։ Այդ խնդիրները կհուսամ պիտի լուծում գտնեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մաղթանքների համար, շնորհակալություն բարձրաձայնված ժողովրդական խնդրի համար։ Մեր նախընտրական քարոզարշավի ժամանակ մենք կարևոր տեղ ենք հատկացրել մարդկային ռեսուրսների կառավարմանը ժողովրդական խնդիրներին։ Շատ կարևոր տեղ ենք հատկացրել դրան, դա մեր առաջնահերթությունների մեջ է մտնում։ Մենք ասել ենք, որ կառավարելու ենք ոչ միայն ներկան, այլ նաև ապագան, և լավ է, որ ծնելության ցուցանիշը աճել է յուրաքանչյուր կնոջ հաշվարկով 1.5 տասնորդականից 1.8 տասնորդական, սակայն դա մեր դարդին դարման չի անի։ Մենք շատ լուրջ մարտահրավերներ ունենք և ծնելության խթանման գործում ծրագրեր ունենք։ Եվ այստեղ պիտի բոլորդ ներգրավված լինեք, բոլորդ, յուրաքանչյուրի վրա պետք է դրվի տուրք մանկածնության, չգրված, բարոյական։ Իհարկե նաև ծրագրեր կլինեն, կլինեն նաև ծրագրեր, և բոլորիդ հետ խորհրդակցելու ենք դրա իրականացման համար։ Յուրաքանչյուր ծնված զավակը ազգային հարստությունը։ Ուղղակի հավելեմ նաև, քանի որ բնակարանային հարցն էլ ավելացավ նախորդ հարցին, տեղեկացնեմ, որ ժողովրդագրական իրավիճակի բարելավման խորհուրդը նաև հնարավորություններ էր ստեղծել 2 և ավելի երեխաներ ունեցող ընտանիքների համար շատ և շատ արտոնյալ պայմաններով հիպոտեկային վարկեր ստանալու, որտեղ որ և միանվագ պետությունը վճարներ էր կատարում ամեն ծնված երեխայի համար հիպոտեկի, և արտոնյալ կանխավճարի համար իրականացնում էր երաշխիքային փաստաթղթերի տրամադրում, և այդպես շարունակ։ Փաթեթը բավականին լայն է, այսինքն երեխաներ ունեցող ընտանիքները Հայաստանի Հանրապետությունում նաև նմանատիպ փաթեթներով են ապահովված, և դա էլ նաև ծառայել է, որ մեզ մոտ շեշտակիորեն աճ, այսինքն այդ համակարգը ծրագրերի ծառայել է, որ մեզ մոտ շեշտակիորեն ծնելիությունը աճել է Հայաստանի Հանրապետությունում։ Եթե մի իշխանություն ուզում է, որպեսի ծնելիությունը շեշտակի բազմանա, նա պետք է անվճար բնակարաններ տրամադրի, այս չափը և վերջ։ Շնորհակալություն։ Վովա Հակոբյան, Սիվիկե է։ Պարոն Ավինյան, պարոն Զենյալյան, ապագան ընտրություններով, հա, արդեն ավարտվեց, քաղաքապետ ընտրեցինք, բայց առաջիկայում աշխատելու
ժամանակաշրջանը եւ դուք ունեք միասին 32 մանդատ, ցեզ որոշումներ կայացնելու համար պետք է գալու 33 մանդատ մեծամասնություն եւ նաեւ բյուջեի դեպքում արդեն 2/3 է պետք գալու։ Այս հարցը ինչպես եք լուծելու եւ խոսակցություններ կան նաեւ եւ նաեւ օրենքն է թույլ տալիս, որ 1 տարի հետո ցեզ կարող են իմպիչմենտի ենթարկել, եթե օրինակ ունենան համապատասխան ցայներ։ Այս հարց, այսպիսի մտավախություն ունեք։ Նախ իմպիչմենտի մասով խնդրեմ, ես որևէ խնդիր չունեմ եւ չեմ պատկերացնում, որ որևէ խնդիր կարող ենք ունենալ, կրկին անգամ ասեմ, արտահերտ ընտրությունների գնալու առումով։ Եվ եթե իհարկե ոչ այս турբուլենտ ժամանակաշրջանում, բայց նման ցանկությունը հաստատակամ մյուս ուժերը ունենան, խնդրեմ քննարկենք։ Ինչ վերաբերում է ձեր բարձրաձայնած հարցի մյուս հատվածին, արդյոք 2/3-ով բյուջեի ընդունում նմանատիպ դրույթներ չկա Երևան քաղաքի ավականու ընթացակարգում, եւ այդտեղ նույնպես կարծում եմ, որ մենք բոլոր ֆրակցիաների հետ աշխատելու են, գործադիր իշխանությունը աշխատելու է բոլոր ֆրակցիաների հետ, եւ մենք ինչպես եւ իմ ելույթում շեշտեցի, կարող ենք փաստել, որ ծրագրերը գրեթե բոլոր ուժերի շատ իրար նման են, շատ նույնական դրույթներ կան։ Եվ այդ նույնական դրույթները ես վստահ եմ, որ մյուս ուժերն է պետք է ուզենան, որ իրականացնեն։ Եվ կարծում եմ, այստեղ ոչ թե խնդիրը լինելու է արդեն, այսպես ասած, ուղակի, այսպես ասած, պարոն Զեյնալյանի նկարագրությամբ թշնամանքը եւ վնասարարությունը, ես հուսով եմ, որ այնուամենայնիվ կառուցողական միջավայրում ենք անցկացնելու եւ ավականունիստերը եւ որոշումները կայացվելու են հանուն Երևանի եւ երևանցու շահի համար։ Եվ ես վստահ եմ, որ բոլորս էլ խելամիտ մարդիկ ենք եւ չենք ուզում քաղաքին եւ երևանցիներին վնասել։ Վնասարարության հետ կապված, պատկերացեք, եթե մենք նոր ավականընտրություններ կազմակերպեինք, որքան միջոցներ էին ծախսվելու դրա վրա լրացուցիչ։ Եվ դա միայն պետական բյուջեի միջոցների մասին չի խոսքը, դա ազգային կապիտալի մասն է խոսքը։ Եվ այդ միջոցները կարող են ուղղվել արցախահայության իրավունքների պաշտպանությանը կամ նրանց սոցիալական խնդիրների լուծմանը, նաև վնասարության մասին, որ մենք վնասարություն չիրականացնելու նպատակով ենք դա նաև իրականացնել։ Այդպես ենք բացատրում մեր վարքագիծը։ Շնորհակալություն։ Նաիրա Փայցյան, հայկական երկրորդ հեստուալի։ Պարոն Զայնալյան, հարցը ձեզ է ուղված։ Դուք քննադատում եք պրոռուսական ընդդիմադիր ուժերին, փաստացի արդեն որերորդ անգամ։ Հետաքրքիր է, այդքան մեծ ճանապարհ անցած գործիչ եք եւ բնականաբար թասը չորից լավ տարբերում եք, ազգայինը ոչ ազգայինից բավականին լավ տարբերում եք։ Իսկապես ձեր հոգու խորքում անկեղծորեն, ազնվորեն վստահ եք, որ դուք հենց հիմա աջակցում եք ազգային իշխանություններին։ Մի քանի անգամ արդեն այդ հարցին պատասխանեցի եւս մեկ անգամ այս հատվածը կտրելու եւ հրապարակելու համար այս հատվածի մեջ եւս։ Որևէ մեկը կասկածի տակ չի դնում, որ ժողովուրդը ձևավորել է Երևանի օրենսդիր իշխանություն այսպիսի բաշխվածությամբ, ներկապնական այսպիսինը։ Ժողովուրդն է որոշել, թե ինչպիսին պիտի լինային։ Մենք հավակնում էինք ստանալ մեծամասնություն, իսկ արդեն ասացի, յուրաքանչյուրն էր հավակնում ստանալ մեծամասնություն եւ փոխարինել քաղաքական մեծամասնությանը։ Սա է պայքարը, սա է տենդերի բովանդակությունն ու նպատակը իմաստը։ Այս մրցույթին, այս պաշտոնների համար մրցույթի բովանդակությունը դա է։ Եվ մենք դա իրականացրել ենք։ Լեգիտիմ է իշխանությունը, լեգիտիմ է նաև հանրապետական իշխանությունը, եւ ժողովուրդն է այդ որակումը տվել։ Եվ մենք, եթե համագործակցում ենք հավատարիմ լինելով ժողովրդին, մենք նախապես ընդունել ենք ընտրության արդյունքները, նախապես ենք ընդունել դա, օրինական ընտրության արդյունքները նախապես են ընդունում, ոչ թե ենթադրությամբ կամ կամով։ Եթե մենք կընտրվենք, ուրեմն օրինական են իշխան ընտրությունները եղել, եթե չեն կընտրվի, ուրեմն անօրինական։ Ոչ, պետք է նախապես ընդունել դրա արդյունքները։ Եվ մենք այդպես ենք համագործակցում, այդպես ենք դաշինք կազմում, հավատարիմ լինելով ժողովրդավարությանը, հավատարիմ լինելով ժողովրդի կամքին։ Եվ խոսքս ուղղում եմ ժողովրդին
նրանց, ովքեր որ չեն մասնակցել ընտրություններին, հորդորելով մասնակցել ընտրություններին, իրականացնել իրենց իրավունքը պետական կառավարմանը մասնակցելու իրավունքը եւ պարտականությունը։ Եթե քաղաքացի ես, պարտավոր ես իրականացնել քո այդ իրավունքը։ Եվ մենք շատ ուրախ կլինենք, եթե մասնակցությունը լինի շատ բարձր։ Ձեր կրկնվող խոսքից ենթադրեմ, որ դուք ազգային իշխանություններին եք աջակցում։ Ազգն է ընտրել, պետությունն է ընտրել, ժողովուրդն է ընտրել այս իշխանություններին։ Եվ մենք, եթե Երևանում ձևավոր, միայն Երևանում ենք ձևավորել դաշինքը մենք։ Ընտրության արդյունքները ձեզ մոտ էլ կասկած չի առած, չի հարուցում։ Այո, ժողովուրդն է ընտրել, ուրեմն այն ժողովրդականը, ուրեմն այն ազգայինը։ Ժողովրդի կամքը հավաքականը եւ այն ճշմարիտը արձանագրված է սեպտեմբերի 17-ի քվեարկությամբ։ Օրագիր Նյուզ, Անի Ներկարյան։ Պարոն Ավինյան, շին բարեկարգման վարչության կատարած աշխատանքներից շատ ընդժգոհությունները կա, որոշում փոփոխություն կատարել այդ վարչությունում եւ ընդհանրապես ինչ փոփոխություններ եք անելու։ Ինձ նախ եւ առաջ հետաքրքրում է, թե ում մոտ են այդ ընդժգոհությունները, որովհետեւ շին բարեկարգման իրականացրած ծրագրերը Երևան քաղաքում 2022-23 թվականին ուղղակի իրենց ծավալներով աննախադեպ են։ Այսինքն որևէ մեկ տարի համեմատական մեր նորանկախ պատմության ընթացքում Երևան քաղաքում չկա, այսինքն համեմատելու նման տարի չենք ունեցել։ Բազմաթիվ այգիներ են հիմնանորոգվել եւ հիմնանորոգվում։ Բազմաթիվ մանկապարտեզներ են հիմնանորոգվել եւ հիմնանորոգվում։ Բազմաթիվ ճանապարհներ են կառուցվում, նոր ճանապարհներ են կառուցվում, այսինքն ծավալային տեսանկյունից աննախադեպ ծավալի աշխատանք է արվել 2022 եւ 23 թվականներին, եւ ասեմ ավելին, այդ ծավալները էլ ավելի են մեծանալու։ Շնորհակալ եմ։ Եվ վերջին հարցը, Մերի Մանուկյան։ Գործընկերոջս հարցին ի լրացում, պարոն Ավինյան, խնդրում եմ նշեք, ավելի ճիշտ երկուս տեք նշեք, թե առաջիկա 3 կարևորագույն քայլերը, որոնք իրականացնելու եք, որոնք են 3 խնդիրները, որոնք ձեզ համար Երևան քաղաքի առջև ծառացած են, եւ նաեւ դժգոհությունների մասով նշեմ, որ շատ էր քննարկվում, շատ էր խոսվում ավտոբուսների հարցը, այդ նոր ցանց սարքելու վերաբերյալ, պարոն Ավինյան, դուք մշտադիտարկում իրականացրել եք, թե ձեր բերած ավտոբուսները, այդ պարկը, որը թարմացվել է, այս պահին ինչ իրավիճակում են, որովհետև իմ մի քանի գործընկերներ արձանագրել են, թե օրինակ ճանապարհների վատ լինելու այդ փոսերը, որոնք առաջացել են, դրանց հետևանքով ավտոբուսները ջարդվել են ու գտնում են այս պահին վատ վիճակում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ եւ առաջ ասեմ, որոնք են այն 3 հիմնական առաջնահերթությունները, որոնք որ մենք ունենալու ենք։ Առաջին հերթին տրանսպորտային ցանցի եւ տրանսպորտային համակարգի ավարտական բարեփոխումներն են։ Մենք ունենք ներմուծված նոր ավտոբուսներ, նոր շարժակազմ, որոնք որ արդեն իսկ շահագործվում են Երևան քաղաքում։ Երևան քաղաքում շարունակվելու է թարմացվել շարժակազմը։ Մենք ունենալու ենք նաև էլեկտրոավտոբուսներ Երևան քաղաքում։ Մենք այս պայդրությամբ ներդնում ենք միասնական տոմսային համակարգը բոլոր ավտոբուսներում եւ նաև տեղադրելու ենք մետրոյում, եւ երևանցիները կարողանալու են օգտվել ամբողջ ցանցից մեկ միասնական տոմսային համակարգով։ Քարտեզների վրա on-line դուք արդեն կարող եք տեսնել շարժվող ավտոբուսները, որոնք որ արդեն կանգառի վրա սեղմելով տեսնելու եք, թե քանի րոպեից որ համարի ավտոբուսը կհասնի այդ կանգառ։ Այս ծրագիրը նույնպես շուտով ավարտին ենք հասցնելու։ Ավտոբուսային գծերը, որոնք որ փորձնական իրականացել են Երևան քաղաքում, ամբողջ Երևան քաղաքով նոր ցանց են ունենալու առանձնացված ավտոբուսային գծերի, որոնք որ առաջնահերթություն են տալու հանրային տրանսպորտով երթևեկող երևանցիների համար, եւ կարծում եմ, սա է այն ճանապարհը, որով որ մենք պետք է շարունակենք զարգացնել մեր քաղաքը, եւ տրանսպորտային մեր ցանցը պետք է, հանրային տրանսպորտային ցանցը պետք է ունենա առավելություն։ Երկրորդը քաղաքաշինական հարցերն ու խնդիրներն են, որոնք սկսած տարատեսակ
խնդրահարույց շինարարություններից, ապօրինի կառուցվող շինություններից, այգիներում կրպակներից եւ հին սրճարաններից ձերբազատվելու մասին են, նաեւ քաղաքի նոր տեսքը, նոր դեմքը ձևավորելու մասին են, եւ մենք արդեն իսկ ունենք Երևանի քաղաքապետարանում քաղաքաշինական խորհուրդ, այսօր պարոն Բադալյանը ճարտարապետների պալատի նախագահ հավաքանու անդամը մեր ֆրակցիայի ընտրվեց քաղաքաշինության հանձնաժողովի նախագահ, եւ մեր մեծագույն ուշադրությունը դարձվելու է քաղաքաշինությանը. Երրորդը, կարծում եմ, մեզ համար լինելու է, երրորդ չորրորդ ասեմ, երրորդը իհարկե լինելու է աղբանության խնդրի ամբողջական լուծումը, Նուբարաշենի աղբավայրի կոնսերվացումը եւ նոր արդեն վերամշակման գործարանի կառուցումը, եւ չորրորդը կապիտալ խոշոր ծավալի ներդրումներն են մանկապարտեզների, սպորտ դպրոցների, դպրոցների եւ բոլոր այն հաստատությունների, որոնք որ գտնվում են Երևանի քաղաքապետարանի տիրապետության ներքո, դրանց արդիականացումը եւ հիմնանորոգումը, կարծում եմ, մեր երեխաները եւ մենք բոլորս արժանենք այս ամենին։ Իրականացվելու է 5 տարիների ընթացքում, թե կա կոնկրետ ժամկետ, օրինակ, չգիտեմ, 1 տարուց Նուբարաշենի աղբավայրը, օրինակ, վերապրում։ Նուբարաշենի աղբավայրը իհարկե մոտավորապես 4 տարիների ընթացքում է կոնսերվացվելու, բայց բոլոր մնացյալ ծրագրերը, որոնց մասին ես խոսեցի, իրենք ընթացիկ ծրագրեր են, այսինքն ծրագրեր են, որոնք որ հենց այս պահի դրությամբ տեղի են ունենում եւ աննախադեպ ծավալներով են տեղի ունենում։ Միայն 2023 թվականին բազմաթիվ անգամ շեշտել ենք 24 մանկապարտեզը հիմնանորոգվում Երևան քաղաքում։ Այո։ Այո, ուրեմն ձեր մատնանշած հարցը, ենթադրում եմ, վերաբերում է կոմունիկացիաների անցկացման հետ կապված առաջացող խնդիրներին, որոնք որ իրականացնում են հիմնականում մասնավոր ընկերություններ, այսինքն մեկը, ենթադրաբար մեկ շենքի կառուցապատող կամ մեկ հյուրանոցի տեր, որը որ ստանում է թույլ տվություն անցկացնելու որոշակի կոմունիկացիա, լինի դա ջուր, լինի դա գազ, թե էլեկտրաէներգիա, իրականացնում է այդ աշխատանքը, եւ հետագա արդեն ասֆալտապատման աշխատանքները իրականացնում է ոչ պատշաճ։ Մենք այդտեղ կրկին մեր վերահսկողությունը ավելացնում ենք բարբերաբար, եւ պատժի մեթոդներն ենք նաեւ ավելացնում եւ պատիժը ավելի խստացնում են, որովհետեւ արդեն բոլոր այն դեպքերում, երբ որ Երևանի քաղաքապետարանն է իրականացնում աշխատանքներ, այդտեղ բողոքներ չունենք եւ այդտեղ խնդիրներ չունենք։ Հիմա արդեն խոսքը գնում է մասնավոր ընկերությունների կամ անձանց արված աշխատանքների վերաբերյալ, որտեղ որ վերահսկողությունը կրկնակի խստացնելու ենք։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն ձեր մասնակցության շնորհիվ։ Ես պատասխանեմ իմ վերջին հարցին։ Շատ ծրագրեր, դրանք հաստատված են իրավական ակտերով կամ երկկողմանի պայմանագրերով, որոնք միայն քաղաքապետի կամ ավականու կամքից կախված չեն։ Դրանք երաշխավորված են, ապահովված են իրավունքով։ Եվ անկախ նրանից, թե ով կլինի քաղաքապետը կամ ավականին, այդ ստանձնած պարտավորությունները, պարտականությունները պետք է կատարվեն, որովհետև քաղաքապետարանը կամ քաղաքապետը պաշտոնը եւ մեկը մյուսի իրավահաջորդն է, եւ դրանց միջամտել կարելի է միայն օրենքով սահմանված կարգով, պահպանելով հավասարակշռությունը, եւ իմ քայլերը պայմանավորված են լինելու դրանցով։ Ես պիտի մանրակրկիտ ուսումնասիրեմ նրանք, որոնք կան ընթացքի մեջ են, դրանք որքանով են համապատասխանում օրենքին եւ իրավունքին, եւ եթե դրանք չեն համապատասխանում, ինչպես պետք է փոխվեն եւ առաջադրվեն այն գաղափարների իրականացման ծրագրերը, որոնք մենք առաջ ենք քաշել։ Եվ իմ առաջնահերթություններից մեկը լինելու է գիտական կաճառի հետ հանդիպելը, խնդիրների առաջադրումը։ Շնորհակալություն։ Thank you.